Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Հարգելի հայրենակիցներ, քննարկում եմ մարդու իրավունքների պաշտպանի 2023 թվականի գործունեության հաղորդումը։ Բավականին հետաքրքիր և ըստ էության իրականությունը արտացոլող գնահատականներ կան զեկույցի մեջ, որոնցից մեկի մասին նաև իմ գործընկերները խոսեցին, խոսքը վերաբերում է կալանավորված անձանց, այլ կերպ ասած ազատությունից զրկված անձանց, և այդ թիվը անբնական և չափազանց մեծ լինելու փաստն է արձանագրված այն առումով, որ ազատությունից զրկված անձանց 50%-ից ավելին կալանավորված անձինք են։ Սա հենց փաստում է այն մասին, որ և ուղիղ է փաստում այն մասին, որ ըստ էության կալանքը կիրառվում է այո որպես պատժիչ գործիք, այլ ոչ որպես հանցավորության դեմ պայքարի կամ կատարած ենթադրյալ հանցանքը բացահայտելու ուղված արդյունավետ միջոց։ Եվ նաև դիտարկելով ցանկը այս գործողությունների մասով, ակնհայտ է դառնում, որ անխուսափելի է այն գնահատականը, որ այո, քաղաքական հետապնդման և քաղաքական հիմքով կալանավորված անձինք առկա են, և դա արդեն իմ գործընկերները թվարկեցին, նշեցին անունները, որևէ հիմնավորում հակառակի չի ներկայացվում։ Եվ ասեմ ավելին, մեծամասնության ներկայացուցիչները այս ամբիոնից անընդհատ ասում են, Հայաստանում չկան քաղաքական կալանավորներ, իսկ դու կարող եք վկայակոչել որևէ երկրի, որևէ ժամանակաշրջանի իշխանություն, որն ընդունում է, որ իր կառավարման շրջանում կան քաղաքական բանտարկյալներ։ Չկա այդպիսի, և դա բնական է, որտեղ իշխանությունը միշտ հերքում է, միշտ փորձում է հակառակը պնդել, բայց իրականությունը այլ է։ Արմեն Աշոցյան, Մամիկոն Ասլանյան, Նարեկ Սամսոնյան, Նարեկ Մալյան, Վազգեն Սաղաթելյան, հիմա էլ այո գումարվեցին Տաուշի այս ընդվզման շրջանակներում կալանավորված անձինք, որոնցից երկուսի վերաբերյալ շատ կուզենամ ներկայացնել հենց այս ամբիոնից, որտեվ երբ որ անձամ ծանոթացա, թե ինչ հիմքերով են այս մարդիկ կալանավորվել, ուղղակի ապշել կարելի է։ Նրանցից մեկը Արմեն Ալավերդյան, ում հայրը երկրորդ խմբի հաշմանդամ է, և հաշմանդամության պատճառը 1992 թվականին պաշտպանական դիրքերում ստացած վնասվածքն է եղել։ Արմենը նաև սեպտեմբերի 27-ից մինչև դեկտեմբերի 18-ը 2020 թվականին զորակոչվել է և իրականացրել է իր մարտական ծառայությունը, նաև 25-օրյա վարժական հավաքների է մասնակցել։ Գիտեք Արմենին ներկայացվող, այսպես ասած, չակերտավոր մեղադրանքը որն է։ Հայտնի տեսանյութում երևում է, որ երկրապահ կամավորական ջոկատի ամենագնաց մեքենան մխրշվում է քաղաքացիների մեջ, և ոստիկանների հայացքի ներքո այսպես անկողմնակալ դիտորդի կարգավիճակում հայտնված ոստիկանների մոտ, երբ որ մխրշվում է դեպի քաղաքացիները, Արմենը մեկ անգամ բռունցքով հարվածում է մեքենայի դիմացի հատվածին, այսինքն շարժիչի մոտ, առանց որևէ բանի, ու հետաքրքիրը նա է, որ Արմենին կալանավորում են ոչ ավել, ոչ պակաս, քննիչը ներկայացնում է երկու ամիս, դատարանը իբր լավություն է անում և մեկ ամիս է տալիս։ Արմեն Ալավերդյան, ով ունի անչապահաս երեխաներ, իր խնամքի տակ հաշմանդամ հայր, որն հայրենիքի պաշտպանության համար է ստացել այդ հաշմանդամությունը, բացեն, որ այդ առարկում որևէ հանցակազմ չկա, ուղղակի աբսուրդ է
նման հիմքով անձին անազատության մեջ պահել կալանքի տեսքով։ Երկրորդ դրվակը, ուրեմն վերաբերում է Հովհաննես Ղուկասյանին, 2002 թվականի ծնունդը Հովհաննեսը, ով զորակոչվել է բանակ օգոստոսին 20 թվականի և անմիջապես սկսվել է 44-ուրյա պատերազմը։ Հովհաննեսը դիպուկահար է և աշխատել է ու ծառայել է սեպտեմբերի 27-ից, ըստ նաև պաշտոնական տված տեղեկատվության, ինչ որ ասում եմ, մինչև նոյեմբերի 10-ը մարտական գործողությունների է մասնակցել։ Հովհաննեսը դրանից հետո էլ, երբ որ զորացրվել է, նաև նորից ներգրավել է ծառայության մեջ։ Հովհաննեսին ներկայացվող մեղադրանքը արդեն, որ երկու անգամ են նույն տեղին խփել։ Աբսուրդ է, Հովհաննեսին էլ են կալանավորել, էլի, քրեական քնիչը միջնորդել է երկու ամիս, դատավորը մեկ ամիս է տվել, ամենահետաքրքիրը բայց նա է, որ երբ որ կարդում ես Հովհաննեսի բնութագիրը, որ տրված է յուղից, և երբ որ անձամբ ես զրուցում էի նրա հետ, և շատ հետաքրքիր բան կա, որը 3 մարտու իրավունքների պաշտպանն էլ էստեղ դրա մասին խոսեց, որ 44-ուրյա պատերազմից հետո բնավորությամբ դարձել է զգայուն և հուզական։ Եվ երբ որ մարդու իրավունքների պաշտպանը խոսում էր տաուշում էմոցիոնալ ֆոնի, զգայուն, հուզական ֆոնի պայմանների մասին, այս ամեն ինչը ինք խորին համոզմամբ քաղաքական մեծամասնության անտարբեր հայացքի ներքո է կատարվում։ Փոխանակ պետությունը իր ցուրտ պարտականությունը կատարի, հոգեբանական աջակցություն նախցուցաբերի, հատկապես այն երիտասարդներին, որոնք 18 տարեկան զորակոչված և անմիջապես մտնում են մարտական գործողությունների, իր պարտականությունը թողած մեղադրանք է ներկայացնում, որ կատարել է ոստիկանության նույնիսկ պարտականությունը, չի թողել, որ մարդկանց վրա երթի ենթարկի այդ մեքենան։ Սա է մեծամասնության կողմից հիմնավորված այո իրավաչափ կալանավորման դեպքերը։ Ես բերեցի 2 օրինակ, այսպեսին բազմաթիվ են։ Ես հույս ունեմ, որ շատ հետաքրքիր է, որ մարդու իրավունքների պաշտպանի և գլխավոր դատախազի զեկույցներ իրար հաջորդում են։ Սա գլխավոր դատախազի իրավասության ներքո արդեն հարց է, որը կարող է փոխել խափանման միջոցը։ Եվ ես հույս ունեմ, որ գլխավոր դատախազը, լսում են նաև հիմա, կամ առնվազն լսում են և փոխանցում են իրենց, այս գործողությանը կգնա, կփոխի խափանման միջոցը։ Չի կարելի ուղակի այն պատճառով, որ որևէ մեկը ապօրինի կերպով շրջափակում է գյուղ մտնող ճանապարհները, այդ որևէ մեկ ասվածը այսպես կոչված ոստիկանությունն է, կամ երկրապա համարվող կառույցը հանցավոր վարկագիծ դրսևորելով մեքենան վարում է դեպի մեքենաները, այդ հանցագործությունը կանխելու համար մարդկանց տանել և փակել։ Ի դեպ, լեգիտիմ սահմանի մասին է խոսում, սահմանագծման մասին։ Քանի որ մարդու իրավունքների հարցերը համակարգային բնույթի են, այս սահմանազատման վերաբերյալ ես հույս ունեմ, Տիկին Մանասյան, որ դուք ակնհայտորեն չեք տարբերի, չէ, ձեզնից առաջ եղած ՆԻՊ-ի, ձեր որպես ինստիտուտի հարաբերությունը պետական այլ կառույցների հետ։ 2020 թվականի դեկտեմբերին արտաքին գործերի նախարարությունը ՆԻՊ-ին պատասխանում է սահմանազտման հարցերով։ Պետական սահմանների դելիմիտացիան և դեմարկացիան հաջորդաբար իրականացվող երկկողմ միջազգային գործընթացներ են, որոնք պահանջում են համատեղ հանձնաժողովի առկայություն և դրա շրջանակներում մասնագիտական քննարկումների ու բանակցությունների անցկացում։ Վերոնշյալ գործընթացների առաջնային պայման է սահմանակից պետությունների միջև երկկողմ բնականոն
այդ թվում դիվանագիտական հարաբերությունների առկայությունը։ Եվ բավական երկար թվարկված է ֆրակցիայի ելույթում ավելի մանրամասն կներկայացնեմ նաև այս հարցը։